ում ուրեմն միսիան 5-ն է, այսպիսի մարդիկ կարող են դառնալ բավականին լավ ուսուցիչներ, ձեր առաքինությունը դա է, որովհետև ձեր աշակերտները կարող են ձեզ հետագայում տեսնել բավականին արդար, իմաստուն, շատ հետաքրքիր մարդիկ։ Այսպիսի մարդկանց մոտ բնությունից տրված է, որ կարողանաք այն գիտելիքները, որոնք դուք ստացել եք, հա, ունեք, դրանց շնորհիվ ունեք մեծ իմաստություն, մեծ գաղափարներ, մեծ գիտելիքներ, դուք կարող եք դա տալ և ոգևորել ձեր աշակերտներին։ Այսպիսի մարդիկ ունեն հատկություններ նաև պահպանել ամեն ինչ, ինչ իրենց շուրջն է, լավ իմաստով, ընտանիքում, հա, ադատները և այլն։ Այսպիսի մարդիկ մեկ-մեկ կարող են ընտրել այնպիսի պրոֆեսիաներ, ինչպիսիք են, օրինակ, գիտությունը, ուսումնասիրելը, ֆոլկլորը և ուրեմն պատմությունները, հա։ Սոցիալ պլանում բավականին շփվող են, շարժվում են, անընդհատ սովորում են, չեն դոփում մեկ տեղում։ Սա հինգերորդ արկանն է, Վերխովնի ժրեց տարո քարտերով, որը խոսում է այն մասին, որ բավականին իդեալ մարդիկ են այսպիսի մարդիկ և այսպիսի մարդիկ կարող են լինել ձեզ համար լավ հոգևոր ուսուցիչներ և շատ գիտելիքներ տալ ձեզ։